Բարի երեկո, հայրենակիցներ։ Եթերում Պաշտպանության բանակի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի գոյամարտ հեռուստացրագիրն է։ Տաղավարում աշխատում է Էրիկ Հակոբյանը, այսօր ծրագրում։ Իրադրություն առաջնագծում անցած 7 օրերի ընթացքում։ Համաբանակային նշանակության գործընթացների մասին պատմող համառոտ տեսաշար։ Բանակի հրետանու պետը մանրամասներ է ներկայացնում ապրիլյան դիմակայության ընթացքից։ Մերօրյա հերոսներ շարքի հերթական անդրադարձը նվիրված մարտական խաչ շքանշանի ասպետներ Արտուր Աղասյանին և Ռաֆայել Հովանիսյանին։ Այսօրվա մեր ծրագիրը կեզրափակենք բանակ հասարակություն կապերի շրջանակում օրերս տեղի ունեցած միջոցառումների մասին պատմող տեսաշարով։ Նշված և հարակից այլ թեմաների շուրջ ավելի մանրամասն առաջիկա օրերի ընթացքում։ Մայիսի 29-ից հունիսի 4-ն ընկած ժամանակահատվածում Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում պահպանվել է հարաբերական անդոր։ Շաբաթվա ընթացքում հակառակորդի կրակի դադարեցման պայմանավորվածությունը հիմնականում խախտել է տարբեր դրամաչափի հրաձիգային զինատեսակներից, որոշ ուղություններում հիրառելով նաև դիպուկահար հրացաններ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիարժեք վերահսկողություն են պահպանում առաջնային գծում և շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Մայիսի 30-ին Պաշտպանության բանակի շտաբում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանի ղեկավարությամբ տեղի ունեցել ծառայողական խորհրդակցություն, որին մասնակցում էին բանակի հրամանատարի տեղակալները, շտաբի բաժինների և ծառայությունների պետերը, միավորումների և զորամասերի հրամանատարները։ Խորհրդակցության ժամանակ քննարկվել են համաբանակային նշանակության ընթացիկ և առաջիկա անելիքների համալիրը, համապատասխան պաշտոնատար անձինք ռազմական գերատեսչության ղեկավարի կողմից ստացել են ցուցումներ և հանձնարարականներ։ Գնդապետ Կարեն Գրիգորյանի հրամանատարությամբ գործող զորամասի պահպանության տակ գտնվող մարտական դիրքերն են։ Այստեղ ծառայություն իրականացնող յուրաքանչյուր ոք, գերազանց տիրապետելով իր զինվորական մասնագիտությանը, ցանկացած պահի պատրաստ է արժանի հակահարված տալ հակառակորդի նախարարձակ գործողություններին։ Իսկ այդ գործողություններին անհրաժեշտ է սպասել ամեն վայրկյան, քանզի հակառակորդ երկրի զինված ուժերը բազում անգամ ապացուցել են, որ հայոց բանակին վնաս հասցնելու համար պատրաստ են ցանկացած ստոր քայլի։ Այս ամենի գիտակցումը մեր հայրենյաց պաշտպաններին ստիպում է լինել առավել զգոն ու պատրաստ։ Իրավիճակը առաջնագծում համեմատած ապրիլ ամսվան հանգիստ է, հակառակորդը հրադադարի ռեժիմը խախտում է շատ քիչ համեմատած ապրիլ ամսվա, բայց անձնակազմի մարտական ոգին բարձր է, տիրապետում են ընդհանուր իրավիճակին, միշտ զգոն են և կարողանում են գործել ըստ տրված հրամանների և մարտական հաշվարկի համաձայն ճիշտ ու ժամանակին։ Ապրիլյան ռազմագործողությունների ժամանակ հակառակորդին հասցված հուժկու հարվածը պաշտպանության բանակի զինծառայողների համար լինելով եւս մեկ լրացուցիչ ոգևորիչ առիթ, միևնույն ժամանակ մեր ապագա հաղթանակների գրավականն է։ Ամենօրյա մարզումները մարտական պատրաստության առարկաներից մշտապես բարձրացնելով հայրենյաց պաշտպանների մարտունակության աստիճանը, վերջիններիս նախապատրաստել են իրադարձությունների ցանկացած բնույթի զարգացումներին։ Այս 40-օրյա պատերազմը մեզ ցույց տվեց, որ մեր զինվորները եւ սպայական կազմը շատ պատրաստված են, կարողանում են հակառակորդին պատասխանել ճիշտ ժամանակին և այնպիսի հարվածներ հասցնել հակառակորդին, որ հակառակորդը չկարողանա ինչ-որ մի ոտնձգություններ փորձի անել մեր հանդեպ։ Սեփական ուժերի նկատմամբ վստահությունն ու զինծառայողների միջև տիրող ընկերական և ջերմ հարաբերությունները մարտական հերթապահության ընթացքում առաջացող բոլոր դժվարությունների հաղթահարման կարևոր գրավականներից են։ Բարո հաճաբանակը վիճակը զինծառայողների բարձր մակարդակի վրա է, պատրաստվածությունը մասնագիտական ունակությունները նույնպես բարձր մակարդակի վրա են, բոլորը տիրապետում են իրենց զենքերին, հակառակորդի ցանկացած ոչնչացմանը պատրաստ ենք դիմակայել և հետալ ցանկացած հարձակում։ Այսքանից արվող հետևությունն այն է, որ քանի դեռ պաշտպանության բանակի շարքերում ծառայությունն իրականացնում նման բանի մաց ու զինվորական գործին գերազանց տիրապետող հրամանատարական ու շարքային կազմի զինծառայողներ, հակառակորդ երկրի սադրանքները վերջիններիս համար հղի են անդառնալի հետևանքներով։ Ապրիլյան դիմակայության օրերին իրենց մասնագիտական ու զինվորական պարտքը բարձր մակարդակով կատարած մի շարք բուժարայողներ Պաշտպանության նախարարի հրամանով գերատեսչական մեդալներ ու պատվոգրեր են ստացել օրերս Ստեփանակերտի կենտրոնական զինհոսպիտալում տեղի ունեցած պարգևատրման արարողության ժամանակ։ Շնորհակալություն հայտնելով հոսպիտալի բուժանձնակազմին, հոսպիտալի պետ փոխգնդապետ Զորիկ Սաղյանը նշեց, որ ապրիլյան պատերազմի և դրան հաջորդած ժամանակահատվածում յուրաքանչյուրը կատարել է հնարավոր ամեն ինչ,
Մարտական գործողություններում ներգրավված զինծառայողների եւ կամավորականների բուժապահովումը պատշաճ մակարդակով իրականացնելու համար։ Պատերազմի ժամանակ ապրիլի 2-ից առավոտվա ժամը 6-ից ոչ մեկը չէր սպասում ինչ որ տագնապազդանշանի, որ բոլորը պիտի հավաքվեն, բոլորը համակողմած պիտի իրար գործանեն։ Ամեն մեկը իրար գործանում, ամեն մեկը օգնում էր։ Այն մարտում այդ պայն գործ չուներ, հիվանդ չուներ, զբաղվում էր, օգնում էր մնացած բժիշկներին, մնացած բուժազնակազմին։ Մեր շարքում նաև կան մեր հին գոլեգաներ, մեր հին բժիշկներ, որոնք օգնում են մեր նորերին։ Ես համոզված եմ, որ մենք մեր ծառայությունը կատարել ենք 100%-ով։ Ապրիլյան զարգացումները լրջագույն քննություն էին բուժանձնակազմի հատկապես այն սերնդի ներկայացուցիչների համար, ովքեր չնայած մասնագիտական գերազանց պատրաստվածությանը, այնուամենայնիվ չունեին պատերազմական փորձառություն։ Այսօր նաև այդ բացն է լրացվել և հետագայում նման իրավիճակներում հայտնվելու դեպքում վերջիններս կգործեն առավել մեծ վստահությամբ։ Նախ առաջի հերթին ինքը մեծ փորձություն էր, անսպասելի սկսվեց ու անսպասելի էր ամեն ինչը բոլորիս համար, չնայած ամեն կերպ պատրաստ էինք ամեն ինչին, բայց եւ այնպես չէինք սպասում նման մասշտաբներին։ Այնուամենայնիվ մեր համար փորձություն էր ու փառքով մենք դիմակայեցինք ու Երևակայի մեր որոշակի առումներով նաև հաղթանակած դուրս եկանք այն իմաստով, որ նախ ինքնահաստատվեցինք, հասկացանք, ովքեր ենք մենք պատերազմական պայմաններում, խաղաղ պայմաններում դեռ մեզ գիտենք։ Հիմա հասկացանք մենք ովքեր ենք ու ինչերի ենք ընդունակ։ Ընդունակ ենք, ասեմ, ավելի ենք, քան ցույց տվեցինք ու չեմ ցանկանա, որ նմանատիպ երևույթները դեպքերը կրկնվեն։ Այնուամենայնիվ մենք ունենք մեր և ռեսուրսը, և մեր արսենալը, թե բժշկական, թե նյութատեխնիկական առումներով, ու մենք ի վիճակ ենք լինելու էլի դիմակայելու։ Ի դեպ նշենք, որ հոսպիտալը օրերս համալրվել է նորագույն բուժսարքավորումներով, ինչը հնարավորություն կտա ախտորոշման և բուժսպասարկման համալիր գործընթացները իրականացնել շատ ավելի արագ և որակով։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարության գեներալ լեյտենանտ Քրիստափոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանում ուսումնական տարվա ավարտին անցկացվեց դաշտային ելք, որին շրջանավարտ սաներից բացի մասնակցում էին նաև բոլոր վարժարանականները։ Պարապմունքների անցկացման նպատակն էր գործնականում կիրառել այն գիտելիքները, որոնք վարժարանի սաները ստացել են ողջ ուսումնական տարում։ Դաշտային պարապմունքները բաղկացած էին մարտավարական, ինժեներական և կրակային պատրաստության փուլերից։ Սաները ըստ ջոկերի հրամանատարների վերահսկողության ներքո իրականացրին դաշտային ելքի պլանով նախատեսված նռնակների նետում և կրակ օդամղի չարացանից վարժությունները, որի արդյունքում ի հայտ եկած բացթողումներն ու թերությունները վերացվում էին տեղում։ Դաշտային պարապմունքները իր մեջ ներառում է այնպիսի մարտական պատրաստության բոլոր առարկաները և այնպիսի պարապմունքներ, որպեսզի հետագայում մեր շրջանավարտների, մեր սաների համար հեշտ լինի կողմնորոշվելու կուրսանտական դաշտային ելքերի և ապագայում զինվորական ժամկետային ծառայության անցնելու ժամանակ այն բոլոր դրույթները, որոնք պապահանջները, որոնք ներկայացվում են զինվորին դաշտային պարապմունքների ժամանակ։ Ինչպես գիտենք, վարժարանականների շարքերը 2015 թվականին համալրել էին նաև երկու սանուհիներ, ովքեր առաջին անգամ մասնակցեցին նման պարապմունքներին և չզիջելով տղաներին, առաջադրված բոլոր հանձնարարությունները կատարում էին բարձր մակարդակով։ Ընտրելով այս մասնագիտություն ես գիտեի, թե ինչ էին սպասվում, ընդհանրապես բողոքել չեմ կարող, իրավունք էլ չունեմ, որովհետև այստեղ մենք սովորում ենք մարտավարություն, մենք կամք ենք ձեռք բերում այստեղ, նաև տղաների հետ միասին կարողանում ենք հաղթահարել բոլոր դժվարությունները, նրանք էլ են սովորում, հետագայում նրանց էլ շատ մեծ դժվարություններ սպասում, իսկ մենք փորձում ենք ամեն կերպ նրանց կողքին լինել և թող բոլորը չհուսահատվեն, իգական սեռի ներկայացուցիչները նույնպես կարող են այսպիսի բաներ անել և ընդհանրապես բողոքելու կարիք չկա։ Մենք այստեղ տղաների հետ պարապմունքներ անցկացնելով հասկանում ենք զինվորներին, թե ինչպես են նրանք սահմանում կանգնում, ինչ դժվարությունների են նրանք հանդիպում։ Չեն կարող մենք հասկանալ նրանց, սակայն փոքրինչ գիտենք, թե ինչպես են նրանք դժվարությունների միջով անցնում։ Նշենք նաև, որ դաշտային պարապմունքների ընթացքում լավ առաջադիմություն ցուցաբերած սաները խրախուսվեցին հրամանատարության կողմից։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարության գեներալ լեյտենանտ Քրիստափոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանը հայտարարում է 2016-2017 ուսումնական տարվա ընդունելություն։ Վարժարան ընդունվելու համար կարող են դիմել հանրակրթական դպրոցի 9-րդ դասարանն ավարտած պատանիները։ Ընդունելության համար անհրաժեշտ է քննություններ հանձնել հայոց լեզու, մաթեմատիկա և ֆիզկուլտուրա առարկաներից, անցնել համապատասխան
պատասխան բուժ զննում։ Պաշտպանության նախարարությունը հոգում է կրթության եւ ուսման ընթացքում ապրուստի հետ կապված բոլոր ծախսերը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարության գեներալ լեյտենանտ Քրիստափոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանի ուսման պայմաններին եւ ընդունելության կարգին վերաբերող հավելյալ տեղեկատվություն կարող եք ստանալ ձեր իսկ տարածքային զինկոմիսարիատից։ Ապրիլյան դիմակայության ժամանակ հակառակորդի պլանները ձախողելու գործում առանցքային դերակատարում է ունեցել Հրետանին։ Զորատեսակի կատարած աշխատանքների եւ հետագա պատրաստականության հարցերի շուրջ զրուցել ենք բանակի Հրետանու պետ գնդապետ Գենադի Բաղդասարյանի հետ։ Գենադի Ռենիկի Բաղդասարյան, պաշտպանության բանակի Հրետանու պետը, մարտական խաչ առաջին աստիճանի իշխանանշանի ասպետ, երիտասարդ գնդապետահայ զինվորականության նոր սերնդի այն ներկայացուցիչներից է, ում մեջ խտացված են բարձր պրոֆեսիոնալիզմն ու մարդկային լավագույն որակները, ըստապահանջությունն ու պարկեշտությունը, համակարգային մտածողությունը եւ պարզությունը մարդկային փոխհարաբերություններում։ Ձգտում եմ անձնական օրինակ ծառայեմ։ Ինքս կատարեմ իմ վերադասարանապարարության կողմից դրված խնդիրները, նույնն էլ պահանջում եմ բնականա իմ ենթականներից։ Բայց խիստ լինելը դա չի նշանակում, որ պիտի լինես կոպիտ կամ գրեհիկ, կարիք չկա հարամայական դոսով կանոնադրության պահանջների համաձայն հրամաններ տաս, օրինակ հասազգաս, իսկ ես հրամայում։ Իսկ նորմալ ասելով մարդիկ հասկանում են, գիտակցում են, որ դա նույն հրամանն է, պարզապես, այսինք վերաբերում ես իրենց նկատմամբ, իրենց մեջ տենում ես ոչ թե ենթական, այլ մարդին։ Գնահատում եմ յուրաքանչյուր մարդի մեջ, մանավանդ զինվորական մարդի մեջ, հայրենասիրությունը, պատասխանատվությունը, սկզբունքային լինելը դրված խնդրի եւ նրա կատարման ընթացքում, եթե դու քո նկատմամբ քիստ ես, պանջ կոտես, ապա իմ կարծիքով կգայանաս ցանկացած կոլեկտիվի մեջ, այդ թվում զինվորական կոլեկտիվի մեջ։ Այն որ պաշտպանության բանակի հրետանին կրելով արցախյան գոյապայքարի տարիներին զորատեսակում ձևավորված լավագույն ավանդույթները շարունակաբար կատարելագործվել է նաեւ զինադադարից հետո անկած ժամանակահատվածում և հանդիսանում է պաշտպանության բանակի հզորության կարևորագույն բաղադրիչներից մեկը, գիտեինք նաև նախկինում։ Դրանում համոզվելու բազմաթիվ առիթներ էինք ունեցել զորավարժությունների և համաբանակային նշանակության ամենատարբեր միջոցառումների ժամանակ, սակայն պատերազմի աստծո իրական հնարավորությունները դրսևորվեցին ապրիլի սկզբին, երբ ոլորտի պատասխանատուների հմուտ ղեկավարման զորատեսակը ներկայացնող զինծառայողների անհատական և կոլեկտիվ գերազանց պատրաստականության շնորհիվ զախողվեցին հակառակորդի հեռուն գնացող նպատակները։ Հրետանի միանշանակ իր արժե դրված խնդիրը կատարել է բարձր մակարդակին, ու ասեմ, որ ոչ թե միայն Հրետանին է կատարել իր արժե խնդիրը, այլև ընդհանուր առմամբ պաշտպանության բանակը և զինված ուժերն են իրենց արժե դրված խնդիրը կատարել, քանզի գիտեք, որ Հրետանին ինքը որպես զորատեսակ առանձին երբեք չի գործում։ Բնականաբար մզոկնել են և հետախույզները, համապահասխան նշանակետերի հայտնաբերման ժամանակ և կապավորները մեր զորատեսակի ղեկավարման համակարգը ստեղծելու ժամանակ և սպառազինության ոլորտը, թիկունքային աշխատողները, ինժենսագրավորային զորքերի ստորաբաժանները, իհարկե այդ ամեն ինչը կատարվել է նաև համազորային ստորաբաժանի հետ փող համագործակցության ընթացքում։ Ընդհանուր ղեկավարում իրականացվել է պաշտպանության բանակի հրամանատարի իր տեղակալների գլխավորությամբ, այդ ամեն ինչը, այդ համագարկը բնականա նպաստելանա, որպեսզի մեր զորատեսակ իրենց արժեր դրված խնդիրը կատարի բարեխիղճ։ Ու բնականաբար չէին կարող կատարենք այդ խնդիրը, եթե ժամանակին դեռևս միջև պատերազմը չի պատրաստվեին նրան։ Գիտեք, որ պլանի համաձայն հրետանային ստորաբաժանները իրականացնում էին պարապմունքներ, անց էին կացնում բոլոր գարկի զորավարժություններ, ինչպես մշտական տեղակայման վայրում, այնպես էլ մարտական հերթապահության գրման ժամանակ։ Իմ կարծիքով այդ բոլորը միասին համատեղ հիմքը հանդիսացել, որպեսզի մենք մեր արժեր դրված խնդիրը կատարենք այնպես, ինչպես որ կարգն է։ Պաշտպանության բանակի Հրետանի սահմանագոտու ողջ երկայնքով այսօր էլ շարունակում է գործել և հետ այսու ևս պատրաստ է ճնշել հակառակորդին թե առաջնագծում և թե վերջինիս խորը թիկունքում։ Բանակի Հրետանու պետը վստահ է զորատեսակի սպայական ու ժամկետային անձնակազմի, ինչպես նաև ոլորտի զորահավաքային ներուժի պատրաստության մակարդակի վրա։ Իհարկե, մենք ունեցել ենք և տեսական գիտելիքներ և պրակտիկ ունակություններ, բայց մարտական գործողությունների փորձ ունեցել են հիմնականում հարամկազմը։ Դուք գիտեք, որ հիմա Հրետանային զորամասերի և ստորաբաժանների
ծառայում եմ բազմաթիվ սպաներ, ովքեր որավարտել են համաբարձան ինստիտուտներ, զինվորական եւ համալրել մեր շարքերի դարիների ընթացքում, որոնք չեն մասնակցել 92-94 թվականի պատերազմին։ Սակայն ասեմ, որ նրանք ոչ մի բանով չեն զիջել փորձ ունեցող հրամկազմին, ասեմ, որ անձնակազմը իրեն դրսևորել է ավելի լավ, քան մենք ենք պատկերացնում։ Ասեմ, որ նաև գոհ եմ այն փոխհարաբերություններից, որոնք որ ստեղծրել են ստորաբաժանումները ժամկետային զինծառայողների և զորավական ռեսուրսի միջև, մեկը մեկին փոխամալրելով, մեկը մեկին բացը փակելով, համերաշ հավասար բոլորը իրար հետ կատարել են իրենց չարաչեր դրված խնդիրը։ Ասեմ, որ և ազնագազմը, և զորավական ռեսուրսը պատրաստ են նվիրված կատարել իրենց չարաչեր դրված խնդիրը։ Ուզում եմ ասեմ, որ մենք վստահ ենք, միանշանակ ասեմ, հանգած մարտական գործողություններ է սկսել դեպում, այս անգամ և Հրետանիայի ընդհանուր համապաշտպանության բանակը իր խնդիրը կատարելու ավելի լավ, քան այսինքն ապրելան այդ մարտական գործողությունների ժամանակ։ Բանակի Հրետանին իր վերջնական խոսքը դեռ ասելու հնարավորություն կունենա։ Առ այսօր այն օգտագործել է իր հզորությունը միայն այն չափով, որը անհրաժեշտ է եղել տվյալ պահի մարտական առաջադրանքների կատարման համար։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարում է 2016-2017 ուսումնական տարվա Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական և Մարշալ Արմենակ Համբերյանցի անվան ռազմական ավիացիոն ինստիտուտների արական և իգական սեռի, Ռուսաստանի Դաշնության և ՀՊԿ անդամ պետությունների, ինչպես նաև Պաշտպանության նախարարության պատվերով Հանրապետության բուհերում և Երևանի Պետական Բժշկական Համալսարանի քոլեջում հատկացված տեղերի միայն արական սեռի ներկայացուցիչների ընդունելություն։ Ռուհերի ընդունելությանը կարող են մասնակցել Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության 18-ից 23 տարեկան քաղաքացիները։ Պաշտպանության նախարարության պատվերով բուհերում հատկացված տեղերում կարող են ընդունվել Հայաստանի Հանրապետության հանրակրթական ուսումնական հաստատությունների ավագ դպրոցների, իսկ քոլեջում հատկացված տեղերում միջին դպրոցների 2016 թվականի շրջանավարտները։ Պաշտպանության նախարարության ռուհերի դիմորդները համապատասխան հաստատություններ պետք է ներկայացնեն մաթեմատիկա և ֆիզիկա, իսկ Ռուսաստանի Դաշնության և ՀՊԿ անդամ պետություններին է բացի նշվածից նաև ռուսերեն առարկաներից միասնական քննության վկայագիր։ Բուհերում և քոլեջում հատկացված տեղերի ընդունելության մրցույթն անցկացվելու է ընդհանուր հիմունքներով Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ հաստատված ընդունելության կարգերի համաձայն։ Ընդունելությանը մասնակցել ցանկացող դիմորդները փաստաթղթերի ձևակերպման համար մինչև 2016 թվականի մարտի 1-ը պետք է դիմեն բնակության վայրի զինկոմիսարիատներ։ Ներկայացվող տեսանյութի հերոսներն են մարտական խաչ շքանշանի ասպետներ Արթուր Աղասյանը և Ռաֆայել Հովանիսյանը։ Այրենիքի սահմաններն անառիկ պահելու, հակառակորդի հատուկ պատրաստության խմբերը հետ մղելու գործում իր նվիրվածությամբ ու խիզախությամբ աչքի ընկած զինծառայողներից մեկն էլ կրտսեր սերժանտ Արթուր Աղասյանն է։ Հենց նրա ճիշտ և ժամանակին ձեռնարկված գործողությունների արդյունքում է, որ անսասան է մնացել այն մարտական դիրքը, բարձրացել զինծառայողների մարտական ոգին։ Տեղի ունեցած իրադարձությունների մասին զրուցեցին Քաջարի զինվորականի հետ, ով ի դեպ արդեն լեյտենանտ է և կատարում է դասակի հրամանատարի պարտականություններ։ Ուղ մի ժամ հրետանակոցում է Խրամուղի դեպի Խրամատ տանող ճանապարհ, Խրամատ կացարանի դեմ, այն կարգի, որ ոչ կարաս աշփախնես, որ ձախ կամ դիրքավորվես, եթե պետքա։ Հելանք, որ տենանք ինչ ա կատարում, արդեն խոսակցություն բան լսեցինք։ Երեխեքը ասում են խոսակցություն կա, ասում դե ժամին ինչ խոսակցություն պիտի լինի, հելնում եմ դրան մոտ կանում, տենում ադրբեջաներեն խոսում են, զանգում ՀԴԿ զեկուցում, արդեն տապիկի շնորը կտրում են, արդեն ասում եմ երեխոցը բացատրել, որ կարելի է կրակել դրան մոտից, հետո պատուհանից, հետո ասում եմ գրանատները վերցնել, F1-ի զապալը դնում եմ, դեմս ազատում եմ, բլինդաժի դեմ այնքան, որ ազատվի կարամ, բլինդաժի դեմ ազատ եմ, հելնենք դրսից, սկսենք մարտվարել, հումա որ չենք կարում, շատ են, շրջափակման մեջ ենք։ Մի 10 րոպե կրակելուց հետո արդեն իրանց վնաս տալուց հետո արդեն իրանք հետ են թողում, հետ են քաշում։ Հակառակորդի դեմ մղված գործողությունների ընթացքում ցուցաբերած բացառիկ արիության, անզնորացության և հմտություն ցուցաբերելու համար
Կրտսեր սերժանտ Արթուր Աղասյանը արժանացել է մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի։ Դա տվերստում եմ, որ հելնեմ տենամ պատուհանից ինչա կատամ, տենում մի հոգի վարանատ գցի։ Ինձ հասնում է պաշտպանչի մոտ, մի հատ գրանատ գցում եմ, որտեղ իրան սպանում եմ։ Ոտերի ձեն եմ լսում բլինդաժի գլխին, կարծում եմ, որ նախ դուզում է գրանատ գցի այդ վառարանի տուրբայով, մի հատ գրանատ եմ շպրտում գցում, վիրավորում այն կտե։ Հետո արդեն սկսեցինք դրսից կրակել, արդեն հելնում ենք դուրս դրսից կրակում, իրանք որ խրամատ էին փախնում, այդ վիրավորին քաշ էին տալիս տանում, հետո արդեն մոտիկացանք, թողեցին փախան։ Իր հմուտ գործողություններով հակառակորդի չարանենք մտադրությունները ձախողողներից մեկն էլ ֆագոտի հաշվարկի հրամանատար սերժանտ Ռաֆայել Հովանիսյանն է, ում դիպուկ հարվածների արդյունքում խոցվել է թշնամու 3 տանկ, ինչի համար էլ արժանացել է մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի։ Տանկերը մոտեցել էին մեզ, թիգունքում էլ արդեն տանգում էին իրանք, մեր թիգունքում։ Մեր տանգը խպել եմ իրանց բան պոստերի մոտ, մարտական դիրքերի մոտ, այն երկուսն է մեր թիգունքի տանգերն են եղել, որ խպել է, ավելի ոնց որ պատրաստված ենք, ավելի զգոնենք, ամեն դեպքում այլ այն ժամանակվանից ավելի լավ կկարանանք, էլի մեր խնդիրը կատարենք։ Քարորյա դիմակայության օրերին Պաշտպանության բանակը իր խնդիրը կատարել է կոլեկտիվ ուժերով և հաստիքային ստորաբաժանումների կազմով, սակայն քիչ չեն եղել դեպքերը, երբ առանձին անհատի շնորհիվ մեր օգտին վճռվել է որևէ մարտական դրվագի ելք։ Գոյամարտը կշարունակի անդրադառնալ մեր հերոսներին և այն բախտորոշ դրվագներին, որոնց շնորհիվ հոդս են ցնդել հակառակորդի ծրագրերը։ Մեր եզրափակիչ տեսանյութերը անդրադառնում են վերջին շրջանում բանակ հասարակություն փոխադարձ կապի շրջանակներում տեղ գտած մի շարք գործընթացների։ Օրերս հայ մտավորականության զորակցությունն ու ամեն ինչով օգնելու պատրաստակամությունը Պաշտպանության բանակի դիրքապահ զինծառայողներին հայտնելու նպատակով Հայաստանյան գիտական, քաղաքական ու գրական գեղարվեստական դաշտի մի շարք ճանաչված ներկայացուցիչներ այցելեցին առաջնագծի տարբեր հատվածներ, եղան այն վայրերում, որտեղ ապրիլի սկզբին ծնվել են հերոսական բազմաթիվ դրվագներ, տեղում ծանոթացան մարտական ծառայության կազմակերպման առանձնահատկություններին, շնորհակալություն ու երախտագիտություն հայտնեցին զինծառայողներին մեր պետականությունը անխախտ պահելու, ճակատը բարձր ապրելու հնարավորությունը ապահովելու համար։ Մենք երախտապարտ ենք իրենց, բոլոր զինվորներին, զինվորականներին, որ այս դժվար և վտանգավոր պայմաններում պաշտպանում են մեր հայրենիքը։ Մենք հասկանում ենք, որ այն զինվորը, որ պաշտպանում է այստեղ այս հողակտորը, պաշտպանում է և Արցախը, և Զանգեզուրը, և Երևանը, և ամբողջ Հայաստանը։ Մենք միասնական ազգ ենք, և միասնաբար մեր բոլոր ուժերով պիտի շարունակենք պաշտպանել մեր հայրենիքը և անհրաժեշտության ու հնարավորության պարագային նաև պատժենք թշնամուն։ Տպավորված լինելով հանդերձ զինծառայողների մարտական ոգով, պատրաստության մակարդակով, իրականացված ու շարունակվող ինժեներական կահավորման և ռազմատեխնիկական համալրման գործընթացներով, մտավորականները նշում են, որ այսօր, երբ տարածաշրջանային ու աշխարհաքաղաքական զարգացումները օր-օրի դառնում են առավել անկանխատեսելի, պետք է պատրաստ լինել հաջողությամբ գործելու հավանական զարգացումների բոլոր տարբերակների դեպքում։ Ընդ որում, բացի հանրապետության զինված ուժերից, այստեղ իրենց համար անելիքներ պետք է վերապահեն պետական ու հանրային բոլոր կառույցները, հասարակության բոլոր շերտերի ներկայացուցիչները։ Այս պատերազմի ժամանակ մենք սովորեցինք, որ պետք է ճակատամարտի ազգից դառնանք պատերազմի ազգ, որ պետք է կարողանանք համակցել մեր բոլորի ջանքերը, ուժերը, ցանկությունները, երբեմն լրացնելով մեր անձնական բոլոր տեսակի էգոիստական, եկեք այսպես ծայրահեղ ձևով ասենք, հա, նկարտումները հանուն մեկ գերագույն նպատակի։ Սա Հայաստանն է եւ վերջ։ Մտավորականները վստահեցրին, որ այսուհետ եւս պաշտպանական ոլորտին առնչող խնդիրները կպահեն ուշադրության կենտրոնում, եւ ինչպես իրենք են պաշտպանված զգում թիկունքում իրականացվող ստեղծարար գործընթացներում, այնպես էլ զինվորականը պետք է վստահ լինի, որ իր թիկունքում չկան լուրջ անհամաձայնություններ, եւ անհրաժեշտ պահին, ինչպես ապրիլյան դիմակայության ժամանակ, բոլորը մեկ մարդու նման կկանգնեն հայրենիքը պաշտպանող զինվորականի կողքին։ Պաշտպանության բանակի և մասնավորապես առաջապահ ստորաբաժանումներին հուզող խնդիրները պետական համապատասխան կառույցներից բացի շարունակում են մնալ նաև հասարակական տարբեր կառույցների ուշադրության կենտրոնում։ Տեղեկատվական և հաղորդակցության տեխնոլոգիաների գործատուների միության անդամները բանակի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ գեներալ-մայոր Վարդան Բալայանի ուղեկցությամբ
Օրերս լինելով հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված մարտական դիրքերում, հետաքրքրվեցին արկա իրավիճակով, շփվեցին անձնակազմի հետ և ճշգրտեցին միության կողմից հետագա աջակցության առաջնահերթ ուղղությունները։ Ես չեմ ուզում շատ բարակեցներ բացել, դա իմանում ենք ինչի համար, բայց ուզում եմ ասել, այսօրվանից չէ, որ մենք սկսել ենք աշխատել կամ օժանդակել կամ օգնել կամ ինչ-որ որոշ կայլեր ձեռնարկենք, եղավ երկար տարիներ, որ համագործակցում ենք համապատասխան մարդկանց հետ, որ նախապատրաստվենք այսպիսի մի իրավիճակի և ավելի լավ նախապատրաստվենք կամ պատրաստվենք ապագայի համար։ Բայց այսօրվա այցնալ ուզեցինք մոտից շփվել մեր ասկերոսների հետ, խոսենք իրենց հետ, փոխանակվենք կարծիքներ, լսենք իրենց առաջարկությունները և ինչ կամ մենք փորձենք արտահայտվենք և ասենք իրենց մասին, դա քիչ է, իրենք ոչ թե մեր հպարտությունն են և ոչ թե մեր պարզանքն են և ոչ թե մեր ապագա սերունդների շարունակության վահաններն են, այլ ավելի են։ Տեղեկատվական հեռահաղորդակցային տեխնոլոգիաների գործատուների միության անդամ ենք և մեր միության այլ անդամներին շատ հետաքրքիր է, թե իրենք ինչ ուղղությամբ, որ ուղություններով մենք պետք է ավելի շատ մեր ժամանակը վատնենք, որտեվ մենք ունենք կարճաժամկետ և երկարաժամկետ ծրագրեր։ Երկարաժամկետը նա է, երբ որ մենք ժամանակ ունենք, հնարավորություններ ունենք երկարաժամկետ հետազոտություններ անել, արդյական տարբեր տեսակի, հա, զենքերի վրա, այդպես ուրեմն հետազոտական աշխատանքներ անել, բայց նաև ունենք արդյական կարճաժամկետ, ուրեմն, խնդիրներ, որոնք ուղղակի շատ արագ և դինամիկ լուծումների կարիք ունեն, հա։ Հիմա մեր նպատակներից մեկն է նաև տեղում ծանոթանալ, թե ինչ կարգի խնդիրներ են այսօր առաջնահերթ, որպեսզի մենք կարողանանք փոխանցել մեր միության մյուս անդամներին, մենք կարողանանք փոխանցել ստեղծված արդեն աշխատանքային խմբի մյուս անդամներին, որպեսզի նրանք կարողանան իրենց ժամանակ ավելի արդյունավետ օգտագործեն։ Նորարարական տեխնոլոգիաների ներդրում առաջնագծի ոչ երկայնքով համակարգային ծրագիր է, որը վերջին շրջանում իրականացվում է առավել արագ տեմպերով։ Տեղեկատվական և հաղորդակցության ոլորտի ներկայացուցիչները դիրքապահներին վստահեցրին, որ բնագավառի առանցքային ընկերությունները այսուհետ ևս կանեն հնարավոր ամեն ինչ, առաջնագծում իրականացվող ծառայությունը տեխնիկապես առավել անվտանգ և արդյունավետ դարձնելու համար։ Օրերս Մայրություն հասարակական կազմակերպության մի շարք անդամներ կազմակերպության նախագահ Հասմիկ Միքայելյանի գլխավորությամբ հերթական այցը կազմակերպեցին Պաշտպանության բանակի հյուսիսարևելյան ուղղությամբ գործող պաշտպանական շրջաններից մեկը։ Լինելով զորամասում և այցելելով դիրքապահ տղաներին, հյուրերը ծանոթացան առօրյային, շփվեցին հայրենյաց պաշտպանների հետ և համոզվեցին, որ նրանք միշտ կանգուն են և պատրաստ ամեն գնով պաշտպանել մեր հայրենիքը։ Այնուհետև Մայրություն հասարակական կազմակերպության անդամները հենց դիրքերում ապրիլյան թեժ օրերին աչքի ընկած մի շարք սպաների և շարքային զինծառայողների անձնվեր ծառայության համար պարգևատրեցին բեկորներից ձուլված մայրական երախտագիտություն մեդալով, որից հետո զինվորներին հյուրասիրեցին իրենց ձեռքերով պատրաստած կարկանդակներով և հանձնեցին դպրոցականների կողմից գրված բարեմաղթանքներով լի նամակներ և նկարներ։ Այս ապրիլյան պատերազմի ընթացքում բոլորիս պարզ է, թե մենք ինչի համար ենք պատերազմել. Մեր հայրենիքի, մեր մայրերի, մեր ընտանիքների, մեր մայրերի օրնանքով, մարմարների օրնությամբ կարողացել ենք պատերազմում հաղթանակներ տանել, նրանց պատվը բարձր պահել և վստահեցնում եմ բոլորին, որ մեր բոլոր մայրերին, որ իրենց օրնությամբ մենք հաջողությունները միշտ հասնելու ենք։ Այսպիսի միջոցառումների կազմակերպումը դրական կերպով է ազդում զինծառայողների բարոյահոգեբանական վիճակի վրա, նպաստում զինվորների հետ անմիջական շփումն էլ ավելի ջերմ դարձնելուն, թույլ է տալիս զինծառայողներին մի պահ կտրվել ծառայողական հոգսերից և զգալ, որ նրանք մենակ չեն, նրանց կողքին է ողջ հայությունը։ Եկել ենք ասենք, երախտապարտ ենք, մեր երախտիքի խոսքն ենք ասել, մեր սերը հաղորդել, ասել, որ սպասում ենք, ասել, որ շնորհակալ ենք, ասել, որ շարունակեք այդպես ծառայել հայրենիքին, որովհետև այս հայրենիքը սրբություն է բոլորի համար, ողջ հայության համար, աշխարհի։ Եվ մենք ուրախ ենք, որ մեր զինվորները դիտեն իրենց պարտքը։ Նշենք նաև, որ Մայրություն հասարակական կազմակերպությունը 1988 թվականից առ այսօր կանգնած է հայրենիքի պաշտպանների կողքին և այսուհետ ևս նախատեսվում է վերջիններից դերի արժևորմանը միտված ծրագրային միջոցառումների բավականին լայն շրջանակ։ Գոյամարդ հեռուստացրագրի այսօրվա թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Բարի գիշեր։